Այս սրվա մեր զրույցը միտունենանք Massachusetts-ին Moderna Biotechnology ընկերության հիմնադիրներեն դոկտոր Նուբար Աֆեյանին հետ։ Այնպես որ ինչ որ հարցում ունի COVID-19-ի վերաբերյալ, պիտի փորձենք հստակացնել։ Աֆեյան հիմնադիրը և CEO-ն է Flagship Pioneering ընկերության, որ պատասխանատու է հայերը ավելի քիտական քյուդերու, որոնց հասույթը գացնի $30 billion. Աֆեյանի ընկերությունը առաջիններն եղավ, որ COVID-19-ի պատվաստին, վակսինի գաբակցապար ահակին ճամպա գդրեց, և ներգայիս այդ ուղությամբ արդեն լուրջ փորձարկում ներգլան, եթե չեմ սխալի, երրորդ ֆեյզին մեջն է, ամեն բարակայ այդ մասին կխոսի։ Այս բոլորը նանդին, Աֆեյան ձանոտ ֆիլանթրոպիստ է, ահակին բարեգործական ծրագիրներ ունի Հայաստանի մեջ, և հոյակապ քարակտեր է, իրապես, միցիրեք։ Լև, Բարև։ Բարև։ Լավ ես։ Շատ լավ, շատ լավ, մերսի։ Գնացեք։ Նախ ասեմ, որ նոբա շատ շնորհակալ ենք, որ աս ընդունեցիր, որ հետերնիս աս զրույցը ունենաս, գրնամ երևակայել, որ աս օրերում որքան բան սպաղած վիճակ ունիս, և հիմա անկան խոսելիք կա, որ ուրդեղ են սկսի, ինչիս եմ չեմ գիտեր, ահագին հարցումներ ունիմ, հավանապար առաջին կարորդին չի հասնինք, բայց զրույցը կարևոր է, որովհետև COVID-19-ի կամ կորոնա վայրսի հետ կապված անկան մութ կետերը կան, և գիտես Մարիային լսեցիր հիմա քիչ առաջ, Հայաստանի հետ կապված վիճակը, ամենց որ ես իմ հարցումներուս կողքին նաև բարեկամները և այլն աստիանատին պաներ հարցումներ հավակեցի, որ քիչ ավելորդ բագաց ես չի խոսին։ Ուրեմն, նախ ասեմ, որ նուբար ամեն մարդու միտքեն աս հարցումը գանցնի, որ ուր հասան պատվաստի վակսինը պաները, վերջնականացնելու աշխատանքները։ Անցյալները մեկը գսերգով, որ բզդիկները, եթե շարունակեն տբրոց չերտալ, քիտնականներուն դեղ ձնողները այդ պատվաստը պիտի գտնեն, որ Լավ, գսեմ, նայ նախ ասեմ, բայ այս վերջին խոսքերը շատ ձան խոսքեր էին, այդ խոսքերը դետո ինչ որ ասեմ անհավատալի միտելա, ուրեմն նախ եվարակ ներողություն խնդրեմ, որ իմ սելիկս եթե հանգարդ ձեզի մասնակերի խոսքի նմանի մի հավատակ, ես իմ գարձիքները ստուդամ, դուք է որոշումները գուդակ, եղավ, եղավ ես, ոզև ես ճիշտ կուսածներով չեմ գնար ասել որքան համեմատ եմ, ոդև իմ կորձիս մեջ շատ մեծ գրիվ գա ֆեյք նյուզի վերաբերյալ ամեն տեսակետով, պատվաստի մասին, ընկերություններու մասին, առաջին հիվանդության մասին, որը անդադար կզամանամ որքան զարգացած և որքան լուրջ են այդ հոսանքները։ Անցնելով պատվաստի նյութին, ասեմ, որ այսին շատ ես կաշատրված եմ ոչ միայն մեր ընկերության կորձի վրա, բայց ընդհանրապես զանազան դասնյակ ընկերություններ կան, որ այս կորձով կսպահվին, աննախադեպ վիճակի մեջ է, երբեք չի եղած, որ նոր վարեսմը ասկան շատ ուշադրություն գրավի, ասկան տարբեր կառավարության կամ մասնավոր կողմեն ընկերություններու, և շատ արագ իրավունքները սկսվին, որ այս պատվաստը նախ ստեղծվի, հետո պատրաստվի իր նոր վակցին տեղ և փորձերը լան։ Մեր բարակային Մոդեռնա ընկերությունը ամենաառաջինն էր, որ ճիշտ 42 օր հետո վայրուսին DNA-ը կամ ասենք RNA-ը կիտնալնես հետո պատրաստ էինք արդեն մարդերու վրա փորձերը սկսել, որ տեսնակ նախ եթե ապահով է և երկրորդական ձևով եթե վակցինը էֆեկտիվ է։ Հիմա երկրորդ փուլը արդեն մտածենք, երկրորդ ֆեյզը, որը շատերակ ընտանա, և հայտարարած ենք, որ երրորդ փուլը կսպասենք արդեն մտնալ, արդեն աստեղի FDA-ը, որը regulatory agency-ն արդեն մեզ իրավունք տված է, և կարծենք, որ հուլիս ամսվա ընթացքին արդեն կսկսենք փորձեր, 30,000 գամավորներու փորձ կնենք, նա մանավանդ այդ տեղերը, որ վարեսը սենք շատ ավելի ակտիվ է, շպախտապար, եթե Թրամպը շարնակի իրեն ռալիները այդ տեղերը պիտի երթանք ստիպված, որովհետև այդ տեղերը կարծես շատ ավելի վայրս պիտի դարածվի, բայց պետք է գտնանք
Yelesun Hazar Gamavor, Vorun Mech Grna Kone Harur Harur Sinoki, Hivan Tuchun Arne, Vordesnak Yete, Badvast Gokne, Hivavchan Tem Hagatrelu. Adeka Apar. Ask, yeah, makes sense. Yeah. Իսկ նոմար դարածվելու աս վարակվելու գարելիություններում մասին խոսելով նախ չեմ որքան երկար ցանկ ունի աս որովհետև չեմ իր մարտի կսեմ օքեյ սեղանի վրա դարբեր բան ունի ցանկ երկար ցանկ ունի թերթի վրա օրինակ համար եթե թերթ գամ սենք հակուստի վրա եւ այն աս աս բաները հստակ բան մգա դերեկությունը Գիտես, մեկ կարևոր բան լավ է դուք հասկանաք, որ քիտնականները այս բաները ցորցերը որ գնեն, որ դեստան եթե դեր վայրեսը ողջ է կամ ոչ, չեն նայր եթե գրան մարդու վարակել կամ ոչ։ Այսինքն, ապտերտը չեն առնել վիրուսը հանել հետո մարդու փերանը տնել ասել որ հիմա վարակվեցավ կամ ոչ։ Ուրեմն բազմաբես կապացուցեմ, որ վայրեսը գրնա թեր, ասենք թեստերը վրա ողջ չլա։ Բայց ասել չեմ որ ադիա գրնա վարակել։ Եվ այդ թեստերը չեն ոչ ավելի գրան կանել։ Ուրեմն այն որ գիտենք, մենթարաբես անե որ մոտ շնչահարությունները, դրոպլետները փոխանցում են, նամանավանդ հաջախը լալեն մեկ անգամ, շանսերը կբարձրանան։ Այդ կանը գիտենք, ադրամար մասկը գրնա օգնել, թե հակվողին, թե ուրիշ մարդու, Եվ այդ կեզը մնացածը որ ցերկով փանով այ անշուշտ լավ է որ ցերկերնից լվանք բայց փաստ դժվար է մեջտեղ բերել որ մեկ շաբաթ պիտի սպասենք կամ երկու օր պիտի սպասենք մաքուր մնալը եւ շունչով շատ չմոդենալ մարդուց կարծեմ միակ դրապանելի բաները որ գնա կնել հիմա գույնը իսկ մասկերը անհրաժեշտություն են ըստ քեզի մասկերը ապահովություն են այսինքն անհրաժեշտությունը ես հիմա Երբ որ ճամփան գանցնեմ, գրնամ առանց նայելու անցնել։ Այդիկա առաջացություն է, հա, չէ՞։ Չի ավելի արագ գրնամ օտոմատիզացնել ինձի։ Ադենին կհապարն է, այսինքն it's a safeguard։ Եվ անհապանելի է, որ ասկան վիրուսի ներգայացնով մարդիկ առանց մասկի մոդելան ուրիշներու։ Եթե հերո են, դա պերա, բայց եթե մոտ միդենստին մետրոին վրա կամ օտոներու մեջ կամ կորձ օֆիսը կամ ասենք բարբի երթա ռեստորանը երթան անշուշտ վտանգը կբարձրանա գրնալը որ շատեր չեն բարակվի եւ մարդիկ են նայ դեսա ամեն ինչ սուտ է բայց իմ կարծիքով դրապանելի ապահովելու քայլ է անհրաժեշտություն չէ այսինքն գրնաս առանց այդ օրապել շանսը դե գլա գլա չնար չնա իսկ հիմա վակսինի կալով կարապարունիս որ օրինակ համար is it like measles որ մեկ անգամ գզարնվիս եւ բան թե ոչ ամեն սեզոնի նորեմբեր գզարնվիս եթե աս վակսինը կտնվի մա զարնվիլ միսերի մա վակ ասեր արնել շատ չեք սիրել հայ տայտվիս ասենք օքե չէ չէ գտակրեմը հիմա նայ ապկանով թեր չենք գիդել ասես եթե դա հարական խորի չեն կրնարա գիտնալ որովհետեւ ադիգա գախում ունի որ կան էֆեկտիվ մի դլա վակսինը որ կան վիրուսը բիդի հարադեվե եւ թեր ողջ մնա եւ թե ատակի դակ բերեկեզի եւ միան բիդի գրնա գիտնալ փորձառությունով մեկ ով որ կեզի սե ինչեր կգրեն մարդիկ միզս ասե չիկն չեմ գիտեր ինչ զիկան ան հեպալ եւ մարդիկ փախտադություններ գնեն անհնարին է փախտադություններ եւ այս վիրուսները բավական դարբեր են ես կգարձեմ կենտատրեմ որ նախ եւ առաջ դարբերություն մի դլա եթե այդ վակսինը մեկ անգամ դվին կամ երկու անգամ դվին սկիզբը որովհետեւ երկրորդ բուստեր շատը շատ ավելի հզորացնի ընդհանրապես վակսինները այդ կի հետո գրնա լավ մի դարի հետո երկու դարի հետո գարիկ գա բուստեր շատի գրնա լավ չի գա մեկը չի գրնա դիգա գտնալ ավելի լավ է ընդհատվել որ բիդի լա գարիկը քան թե հուսալ որ ամեն ցանկը դալևս պատրաստ ես որովհետեւ ադիգա դժվար գնամ Երևանայել այդքան քիչ գիտենք վիրուսի մասին որ ես կգարձեմ ավելի այսինքն ես կգանգալեմ որ թերևս 1-2-3 տարին անգամ ինչպես որ seasonal flu-ն գստալ ես նույնիսկ կսպասեմ որ seasonal flu-ն էլ դառնի կատիգա այսինքն գրնալ նույն վակսինին մեջը կամ նույն ադենը երկու շատ ստանաք եւ վերջ այո իսկ գիտես
Նուբարքի չարչ ադիգի խոսենքով, որ this whole thing about conspiracies եվ այլն, ինչու մարդիկ ասկան հագատրված են աս վակսինին։ Անգեզ որ են չեմ հասկացած, մինչ է մա, ինչ է, այսեն իրաբես բաճարներ գան, որ վակսին ասվածը գրնա ճակատակրական պան ունենալ առողջությանդ վրա։ Նայ, երբ թեղ արնես, ապ թեղին աստեցությունը ընդհանրապես մարմինի մեջը գտեվե մինչև թեղին անհետանալը, ադրա համար ևս կարնես։ Եվ այդ դրա բանությունը կգնաս օգտագործել, որ քոնե, եթե թեղը ինվրած քեշ աստեցություն ունեցավ, կգենամ այդ տեղը առնելու։ Հիմա, եթե պատահի, որ վակցինը, որը մեջը իմյուն սիստեմիտ կակտիվացնե, եթե հանգարց այդ ակտիվացնը երկար ժամանակ հետ մնա, գրնա վտանգավոր դառնալ ադիգա, եւ այդ թեորետիկալ բանը գա, չես գրնար երբեք, ծեր որ շանսը չի գա։ Եվ անցյալին եղած են մի քանի բարականեր, ուր քիչ տիվերով մարդոց մեջ ադիգա, օրինակ քոլիոյի ընթացքին side effect դված է, անշուշտ տարիներու ընթացքին այդ side effect-ներն երբ տալեն սորված ենք, ինչ ենք, որ ադոք չլան, ինչպես ենք, որ որովհետև երբեմն մեկ վակցինը փորին դարբեր է ուրիշեն, դերևս մարդիկ օգտագործած են նյութեր, որոնք կրնան թյունավոր էլ ասան, երբ փոփոխություններ եղած են։ Բայց երբ նոր վակցին կստեղծես, պետք է 10,000 մարդոց վրա փորձնես, որպեսզի այդ safety-ն բանես։ Բայց եթե 100 միլիոն օքի վրա օգտագործես ադիգա, անշուտ կարելի է, որ քիչ տիվով կամ գրնա շատ տիվով մարդոց վնաս բերե, և անկարելի է ադիգա ասել, որ չի գրնանա։ Սակայն եթե աս հիվանդությունը այդ մարդոց վրա նույն ձևով վատ առողջությունը վատ դաստե, և եթե դոգոսով շատ ավելի քիչ ես, անշուշտ շատ ավելի լավ է այդ քիչ side effect ունենալ, քան թե շատը։ Այդ է, որ մարդիկ, որ գվախնան, իրապես theoretically գրնաս այդ վախը ունենալ, բայց որ ասես, որ ուրեմն պետք չի առնենք, այսինքն այդ բարակային և քու առողջությունը, եւ ավեն մուիշներում, որ դու պիտի վարակես, դու կդառնաս հիվանդություն, ոչ մի անհիվանդ, այլ հիվանդություն։ Եվ ադիգա իրականես մեկ ձևով ես գնամ մեկ բան ապացուցել, այս եղած վիճակը, այս վիրուսին, նա կորոնավիրուսին, հետաքրքիր պատերազմ է, պատերազմ է մարդ էակին ընդհանրապես ամեն աշխարհի շուրջ, եւ այս վիրուսին մեջ, եւ ասիկա փողորովին բնական պատերազմ է, այսինքն it's a natural war։ Մենք հատկություն ունենք, որ գենտաներու մեջ գտնալով ամենաշատ social գենտաները մենք ենք, և երբ տալեն շատ սազ է մեր հարաբերությունները, մեր շարժումները, մեր density-ն շատ սազ է, և ադուր երես են վիրուսը, որ գոգտակործ է ադ մեր social contact-ները, ավելի հզորացած է մեր թեմ, ադ է եղածը։ Ուրեմն մենք ինչ ունենք մեր պանելու, նախ եվ առաջ diagnostic test-երը, ապգի առաջ նույնիսկ սենք մեր ստրատեջին, որ պաշնվինք և իրարում մոտ չլանք որոշ ժամանակ, հետո որոշ թերապևտիկներ, որ գրնան, եթե հանգած հիվանդանաս, քեզ լավացնեն, և վերջապես վակսինը։ Ուրեմն այդ դրա անպանությունով ամեն քայլ իր արդյունք ունի և իր վտանգ ունի, պետք է միշտ չափես ադիգա, և այդ գնենք, և միշտ այդպես առաջացած ենք, ոչ մեկի վարչան թե։ Նայեն ուբար, ասի է նշարունագիր, բայց գուզեմ առակ մեկ այդ բանն էլ, քիչ մի խոսիլ Հայաստանի հետ կապված, որովհետև վերջին 20 տարվա ընթացքին տուն ահագին ծրագիրներ էր իր Հայաստանի մեջ, օրինակ Aurora Humanitarian Award-ը գա, հետո FAST-ը գա, Foundation of Armenian Sciences and Technology, և իմ, one of my favorites is Dilijan School. So, ասում ինչ վիճակի մեջ են, գրնաս առակ պան մտալ, update մը։ Սիրով, իրապես ես գրնամ ասել, որ Հայաստանին կարոցած եմ, ես անցյալ 20 տարվա ընթացքին դարեկան 5 կամ 6 անգամ հոն եղած եմ, և մոտիկ ընկերներ ունիմ անդեղ, ինչպես տուն ունիս, ասկան հաջախ երթայակուկա, և անցյալ օկտեմբերին ի վեր ոչ չեմ գոխած, և իրապես թափառականի զգացում ունիմ, որտեղ չեմ գրծած երկալ, և այսինքն հետ գապ ստեղծել, մինչ այդ գործունեությունը կշարունակվի, ադամեն ծրագրերը այդպես սիր կշարունակվին, և ևս նոր ծրագրեր սկսած ենք, վերջերս Future Studio անունով որոշ ասան online platform-ը պատրաստեցինք, որ
փորձենք հայությունը աշխարհի շուրջ իրար հետ գաբել եւ սկսենք խոսելու աստ նյութերու մասին, ոչ մեկ հայկական նյութերու մասին։ Իրաբես ժամանակ եկած է ասկան դարի հետո, որ հայերը ամեն աշխարհի շուրջ համախմբվին եւ նվիրվին Հայաստանի ավական ապահովելու խոսքով։ Ես կգարձեմ, մենք միշտ պատրաստ եղած ենք թե Ղարաբաղի խնդիրով, թե եկած շարժեն հետո պատրաստ լալ գրվելու մեր Հայաստանի համար, բայց երբ որ ամեն ինչ ասենք ի՞նչ է շատ լավ Երևա, մեր կորձը կսպավենք եւ գսենք իմ ասպիրկայությունը այլևս մի անտուրիզմով պետք է երթա Հայաստան, հատիկա ես դժվար կգտնամ։ Լավ են այսինքն ծրագրերը, բայց գարիկը շատ նաս կորոնայի, կորոնավիրուսի հետևանքով շատ դահոք են, որ տնտեսական միջակայքը քեշնա, սոցիալական, այսինքն կառավարության կարողությունը օգնելու ադամեն անկորձ մարտերու եւ տեղեր հասնելու փակ վիճակ է, փոքր երկիր ենք, դրար երկիր ենք ընդհանրապես, եւ հայ ամենահայությունը պետք է ծերմը գտնա կապվելու, ինչպես ցուն կապված է Հայաստանին, եւ արդ իմ ամենակարևոր նպատակս է։ Հոյակա, հիմա եթե հիմա ժագադակրական ժամանակն է, եթե հիմա չնենք իբրև սպյուրկ մեր ներդրումը բանը չի պերենք, արդեն it would be too late. Նայ վայ, ամսեմ գարձեր լսած ես տերևս կուգնի ռեակշնը ինձ գետակրև է տունաս պանրում ասին խորիս։ Ասվ վերջին մի կային դարիները երտալեն ավելի ասպյութերով խոցած ենք, Ռուբեն Վարդանյանը գա, որ իմ պարտները սասամ են կորձերը մեջ, իրեն հետ նամանավատ, հետա կրքիր կաղապար գա, ես Բոստոնի մեջ երբ տարիներ առաջ սկաբրեինք, Irish mega guard, որ հայու հետ ամուսնացած էր, եւ ինքը կսեբեր Armenian by choice, եւ այդ ABC բաները գան, John Connor, որ շատ շատ հետաքրքիր լավ բան է, որ Armenian by choice նոր արդարացումն է։ Բայց դարիներ հետո ես օդեղ եկա, որ ես գոչ կուղեմ սկուլսողներուն, հայերուն, որ իրենք իսկ դառնան Armenian by choice, որովհետեւ այդ դրամփանությունը, որ իբր հայ վերը ստեղծեց ինքը իբր հայ, ոչ թե իծնե հայ, բայց որոշած լալ հայ ապրիլը, հայ լալը, ինձ համար այդ choice-ը մեր աչքով գեցած է։ Այսինքն ինչ ցել է Armenian by choice, ցել է, որ լաս հայ ծնած կամ հայ չծնած, եթե ինքը Հայաստանի ապակայինը, հայաստանի ապակայինն է վիրես, եղար Armenian by choice։ Իրապես կգարձեմ, որ լավ գլա, որ մենք չսենք, որ օդարը Armenian by choice կգնալը, հայն Armenian choice-ը բար գնալը, եթե այդ քայլը առնեն։ I like that. It's like Pane, born again. Hi again. Mit Armenia, hi again. I like that. I like that. What are they? Yes, come. No, but yes, hasta ves que gazem or I don't remember mega name. Yes, I'm storing. What are they in my teens like das neotes verse? I lived as a hippie, you know, in Europe for a while. Yeah. I was like at darineru kides mer pananer vor we are world citizens, we're all one yemal. And then dariner verche, it was a conscious effort to feel vor yes im goshigis mech aveli hankistem, yes I am, and this is by choice, I have made a conscious effort to be Armenian kides. So as that shut love gahas kenam shut love, I love that. Եթե մարդիկ գա, որովհետև ես եմ որ Հայաստան ասիկա գսեմ հավաքված ժողովրդի կներանան ինձ, մեկ ասեմ որ ով գրնա մեզ, ես ասեմ որ մենք հայ ենք, մենք հայ չենք, ես ասեմ որ հրաս հայ զնած լալ, բայց հետո հայ որ դառնաս, ասկը քեզ մոտ շատ ավելի կօգտագործվի, եւ լավ մյուզիսիան, ակտեր, ինչ ուզես։ Absolutely, this is why ես գսեմ որ եթե որ մենք ասեմ proud to be Armenian, I said, "Gesemor, listen. Meche tun pam uneir as voroshum er tevoch by chance zenar hayev gesesqor, yeah, yes, habardem hayel lalusama. You can only say proud to be Armenian yet tun you have vested something in it, you know? Hay devor, uish pam menatsen arak gidem kit zamanak unis az yergu tasern em vor yes kyankis portsarutyunov sorvetsa im zrovkes hayen. Hima yes kum vor ertam hayere դգնեստան, որ երբ տան ավելի մաթեմատիկոս դարձած ենք, մանավատ բաժանումի մեջ։ Հիմա ամեն մարդ գիտենք, ով գեսայ է, ով քարորտայ է, ով 1/8-րդ, 1/368-րդ, աս խենթանալի քույներում ես mathematical mind մոնիկ մեկ։ Բայց ես մի հատ ուզմիշտ գսեմ, ես հայր եմ,
Ես եղբայր եմ եւ ես զավակ եմ։ Մեկ երրորդ հայր, մեկ երրորդ զավակ, մեկ երրորդ եղբայր չեմ։ Անտատար ատփանով սպաղնիկ մեկ որով հայ է լման, ով հայ է ասակ մասով։ Այդ նույն կարապարն է, որ ինչ որ լաս, վերջապես երկու ճյուրի մեջ ներդվի, ասե որ ես հայ կուզեմ ասկի, հետո վերջացավ։ Absolutely, yes, նույն է գսեմ մշակույթի հետ կապված, որով են նորեն, we have this thing, որ ասի հայկական է, ասի հայկական չէ, ասի պետք է բահենք, ասի պետք չէ բահենք, ես գսեմ, որ ամեն ինչ բահենք, որովհետև we're like մենք արավելություն ունենք, որ ուրիշները չունին, նոբա տուն երեմ լիբանան ծնած ես, Եվրոպա, Ամերիկա ապրած ես, Հայաստանը գա եւ այլն, all these cultures որ հավաք ամբողջ you embody these cultures բոլորը կմեջդ գան եւ եւ ահագին անշուշտ արևմտյան culture ահագին բան we grew up with that okay so ասիա instead of դուրս նետելու արածնից ասե որ ես okay պիկասոն ավոր խոսում ունի ասե I never copy I steal and when you steal you make it yours you know you process it like 100% 100% նայ ես ինձ միշտ մարդիկ դարիները 20 տարի ած գործի մեջ միշտ ասեմ որ ինչ պետք է լա հայության կամ հայաստանի բրենդը ես ավը մեկ բարասխան ունիմ որ գսկամ ադիգա մեկ փարի օրիգինալ Ուրեմն original part-ը ասել է armadain, ասել է ոչ copy, ասել է քիչ մտարօրինակ, that's original, adal match merga, բայց ինչ որ ենք անենք, բայց original ենք։ Ադանգա մնանք։ Up copy part-ը որ ասի, that's my one word, original, հայերը քիչ ավելի ասենք բանի վես կսեն, բրախը տալամ ա original է, բա original is what we are, we come from long long time ago, we have to find our uniqueness. Չենք կարող ուրիշներով նմանելով Բեյրութա, Բեյրութահայ արաբի, Հայաստանը ունի հիմա նմանինք ավելի ադ հայկական մշակույթին, ինչպես է սիրես, I completely agree. Ինչ տեսակ կարող գա։ Absolutely, absolutely. Եվ իրավ, I think Նոբար, I great respect, man. Մանավանդ, մանավանդ, ինչ Հայաստանի մեջ ինչ որ գնես գո, նորեն դես Ռուբենին էլ խոսած եմ Տիլիջանի հետ կաբակցապար եւ այլն։ Եվ Yeah, it's a fantastic project, and I love it very much. I mean, aside from Newsnell, Aurorana, Newsnell, they're all fantastic. We have like maybe like 3 minutes. Arak pamma lava deses nuba. Da ba kolorovin lava. Ya va desem paskezi pamu besem im. Park Panavoruchun es vor vauts kosats em Amerikayi entrepreneur-neru het pane yes ksem paranoid optimist yes paranoid optimist em I think an yerirap sandare astatsakhoshuner gudam vor tasavantem ban paranoid optimist inch sele entarabes optimist pai chem havadar im hnarat suderus vor vra optimistik em yev mish spasem vor gnal asakhalala at dat havasaragusuchuna Եթե միշտ օպտիմիստ ես, պարանոյդ ես, վլանքի մեջ ես։ Եթե միան պարանոյդ ես, դիպրեստ ես։ Պարանոյդ օպտիմիզմ ես ինձ համար քեզի գմղե, որ շանս առնես, բայց ինքսի քեզ շատ շավադաս։ I like that. You'd be like you're constantly pleasantly surprised. Yeah. Yeah, at the fact that your assumptions were true, even though you didn't believe them. Ad Galileo still hard dogos yes in portsartunus ade vor betkes tukenk Եթե հանգարց մերին գրահացները շիտակ ելլան, բոլորովին ադե։ Yeah. Իսկ Հայաստանի հետ կապված լավատեսությունը։ Հայաստանի կապված լավատեսություն ունիմ, բարձապես ժամանակ պիտի առնեմ, այդ շփախտապար ես, այսինքն մեր զավակները, զավակներու զավակները պետք է մնան նվիրված, որ ասկը, որ հազարավոր դարիներու ընթացքին պատմություն ունի, չես կնա 10 տարի են 20 տարի են ուզածի չափ դուրսեն Թրամփեր քնա չի փոխվի հատկանարակ։ Ժերուսալեմը մի փոխվին, մենք միտի ապահովենք, որ այս տարիներու ընթացքին մեր ծնողքին երազած Հայաստանը չփչանա, որովհետև մենք էսի բայ հիմա ունենք ալևս մեզի պետ չունի հիմա մենք դարբեր դերեր գալի։ Շատ կարևոր է, բայց ժամանակ պիտի առնի։ Լավատեսությունը ասել չէ, այսինքն անհամբերություն։ Անշուշտ կուզեմ չար ավելի արագ փոխվի, բայց նորմալ երկիրը ժամանակ կարնի միշտ մի դարադեվ ես ուրախ եի
այսինքն հագարակարը 20 տարի աշխատած եմ ոնի եւ ոեւ մեկ կառավարության հետ ըստ բետկի այսինքն հարաբերած եմ եւ այլն այդ հապուղչան ժամանակ ոնի Ռուբենին հետ եւ փողոցներն էի եւ եւ գտեսնայի ինչ աբակա ունենք եւ ինչ ուժ ունենք այդ ուժերը համաշխարհային ուժերը միտի Հայաստան փերեք եւ քոյադևենք ադել ավալեցությունը բայց գտեսնամ լավ աբակա Նոբար I love you, man. Thank you so much for this. Irav, shut, Hajari. Norem, es aziz pes, karor terink hartsum nerum. So, maybe urish aden al genen kasiga. Okay. Irav, yes, you human that you have sramidutyunat shut lav gket nam ne vrakhim. Irav, merci, shut, merci, Nobar. Hajovutyun, mi khosin nore. Irav. Merci.